ներդրություն, այո, վիճակագրության ծառայության կողմից հրապարակվել են եւ մեր մասով այդ ցուցանիշները շատ ոգևորիչ են, որտեղ արձանագրել են 35% արտահանման աճ նախորդ տարվա հունվարի նկատմամբ, միաժամանակ, որը որ շատ ուրախալի եւ ոգևորիչ է, որ կա արդյունաբերության 12%-անոց աճ։ Այսինքն այն ուղղությունները, որ մենք ձեզ հայտարարում էինք, որ եւ այն նախադրանները, որ ստեղծում էինք, հիմա արդեն թվերով այդ ցուցանիշներն արտահայտվում են։ Դրանք տարվա վերջում, պարոն նախարար, ՀՆԱ-ի աճի վրա ինչ ազդեցություն ունենան։ Բնականաբար դրական, բայց դեր տարին նոր է սկսել։ Ես կարող եմ ասել, որ մեր կանխատեսումները կայանում են նանում, որ արդյունաբերության աճ մենք նաև տարվա վերջ առնվազն 6-7% դես հետ միասին կարձանագրենք։ Ես ուզում եմ խոսեմ այն թվերի մասին, որոնք որ առնվազն մենք կարձանագրենք, եւ միջինում 20-30% առնվազն արտահանման աճ մենք տարեկան կտրվածքով կարձանագրենք։ Վաղ է անելը, որովհետև ընդհանուր տնտեսական աճը ես նորից եմ ասում, առնվազն այն 3-2%-ը, որ մենք պետական բյուջեի հիմքում դրել ենք, դա կապահովի, բայց տնտեսական աճի վրա ազդեցության գործոնները շատ են, այդ թվում նաև գյուղատնտեսության ոլորտը, շինարարության ոլորտը, իսկ գյուղատնտեսության ոլորտը, ինչպես գիտեք, նաև կապված է բնակլիմական պայմաններից եւս։ Պարոն Կարայան, ինչու է պայմանավորված 6.5%-անոց մեծ աճը նախորդ տարվա հունվարի համեմատ, տնտեսագետներն արդեն կարծիքին հայտնում, որ նախորդ տարվա սցենարը հնարավորի կտրումի, երբ միջև առաջի կիսամյակ մեծ աճ էր, իսկ վերջում հայտարարվեց, որ վիճակը վատ է եւ 0.2%-ով փակեցին տարին։ Նախորդ տարի հունվարին 6.5% տնտեսական ակտիվության ցուցանիշ չենք ունեցել ենք 4.5%, այս տարի ինչպես նկատում ենք այն ավելի բարձր է, եւ եղել են մի շարք գործոններ, որոնք որ տարվա կտրվածքով ազդել են նաեւ ընդհանուր տնտեսական ակտիվության ցուցանիշին։ Հույս ունենք, որ այս տարի այդ գործոնները տեղի չունենա, եւ մենք ձեզ հետ միասին ավելի բարձր տնտեսական ակտիվություն կցուցաբերենք։ Կարո՞ւմ, բայց այս տարի նախընտրական տարի ավելի շատ են ներդրումները, ձգձգում ավելի շատ կասումային իրավիճակ է։ Չի կարող դա ազդել։ Ինչպես տեսնում եք, որ ես այսօր եւս ներկայացեցի 8 ներդրումային ծրագիր, եւ ակտիվություն կա, եւ մեր ներդրողներին այդքան նախընտրական իրավիճակները որպես խոչընդոտ չեն հանդիսանում, եւ ես նկատում եմ երկրում ներդրումային ակտիվություն։ Արդեն է սկսել են։ Պարոն նախարար, այդ կապած արդեն իսկ ներդրումային պետական ոլորտները արված աշխատել հայերի օգտի, դուք ձեր ոլորտը։ Մենք աշխատում ենք երկրի օգտին։ Հանրապետական կուսակցության օգտին։